Վարճապետ, հարգելի փոխնախագահներ, պարոն վարչապետ, խորհրդարանի եւ կառավարության հարգելի գործընկերներ։ Ելք խմբակցության իմ գործընկերները արտեն իսկ անդրադարձան կառավարության ծրագրի ներքահաղական գողմին, ըստեյցյան արձանագրելով, որ Հայաստանի հանրապետական ուսակցությունը աշխատանքի ընթնման հայտարարությունը տվել վարչապետի պաշտոնի համար պայմաններում նշելով, որ նախապատվություն կտրվի վերջին 10 տարիների նախագահի աշխատանքային փորձ ունեցող տեխնացուին ես կանդրադառնամ կառավարության ծրագրի բոլորովին այլ կողմի դիտնակ եւ ողնանք պատմաբանի մասնագիտությունը թույլ ե տալիս հաջող իրավիճակներին, իրադարձություններին, դեպքերին, դեմքերին նաեւ դիտարկել ավելի լայն համատեքստում ժամանակի եւ տարածություն տարածքան ավելի լայն կտրվածքով եւ նկատել որոշ երևույթներ ահա հենց այդ լայն համատեքստում ուրեմն բարեբախտաբար թե ցավոք սրտի հայաստանը չի գտնվում մի առանձին մոլորակի վրա եւ չի ապրում իր եւ իր զարգացումները պայմանավորված չեն միայն ներքին գործոններով եւ հանգամանքներով մենք ապրում ենք մի հսկա աշխարհում շրջապատված բազմաթիվ երկրներով որոնք ունեն որոշակի զարգացման օրինաչափություններ անմիջապես մեր քթիտակ մի տար փոխվում է մի ամբողջ հսկա տարածաշրջանի քաղաքական քարտեզ, վերաձևվում է։ Սիրիայում բախվում են ուժային կենտրոններ, սրվում է երկագող մրցակցությունը Թուրքիայի, Սաուդյան Արաբիայի, Իրանի միջև։ Ավելի-ավելի է ուրվագծվում քրդական պետություն ունենալու հերընակարը։ Բոլորովին նոր դրսևորումներ են ստանում Ռուսաստան արևմուտք հարաբերությունները, սա արտաքին մասով տտեսցիան մեջ ռեշտակի փոխվում են զարգացման սկզբունքները, ուղղությունները, առաջնահերթությունները։ Բազմաթիվ երկրներ անցում են կատարում ավելի ավելի զարգացում են այլընտրանքային էներգիան, որոշ դեպքերում նույնիսկ արդեն արձանագրելով 60-70%-անոց, նույնիսկ 80%-անոց ապաօվում վերականգնվող էներգետիկայի, նվազեցնելով, կտրուկ նվազեցնելով կախումը ավանդական էներգագերներից։ Բազմաթիվ երկրներում լրջորեն կնարկում են բազային եկամտի ինստիտուտը, որը թույլ է տալիս, որի դեպքում պետությունը յուրաքանչյուր ամիս որոշակի գումար է տրամադրում քաղաքացիներին, ինչ հնարավորություն է, է ընձեռում քաղաքացիներին իրենց սնունդը ապահովելու եւ առաջի անհրաժեշտ ծախսերը հոգալու համար, ոչ թե զբաղեցնել առաջին իսկ պատած աշխատանքը, այլ ավելի հագեցած պայմաններում նվիրվել եւ կայանալ այն շատ հավելյալ արժեք ստեղծելով հասարակության համար։ Սրանք դե ցարգանում են տեխ, տեխնորագույն տեխնոլոգիաները, մասնավորապես նանոտեխնոլոգիաները, բիոտեխնոլոգիաները եւ մեծանում է, ਔր այսօր մեծանում է այս ամենի ներդրումը եւ իրարական մասնակցությունը տնտեսության մեջ, իդեպսամի Սամի որտեղ զրոից կարելի է զրոից կարելի է ճիշտ ճանապարհով ընթանալու դեպքում արագ հայտնվել աշխարհի առաջատար երկրների ցանկում։ Եվ մեծ ներդրումներ գրկունեմ ճի պահանջում, միակ, ոչ թե միակ, այլ հիմնական ներդրումը դա մարդկային կապիտալն է, անհրաժեշտ որակներով ոշտված եւ ինտելեկտուալ ներուժը, որը առայժմ կոնն է Հայաստանում լիուլի կա բարեբախտաբար։ Պաշտպանության Ամենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ առաջնագծում կանգնած զինվորների կողքին եւ նրանից ավելի, նրանցից ավելի շատ պատերազմում են հերոսենյակներում նստած մոնիտորների արջև։ Պետական կառավարման համակարգում ներդրվում են զարգացող երկրներում ավտոմատ կառավարման համակարգեր, որոնք, եթե ոչ զրոյացնում, ապա կտրուկ նվազեցնում են կոռուպցիոն ռիսկերը։

Ոչ մեջ չկա զարգացած Հայաստանը զարգացող այսպիսի զարգացում ունեցող երկիր դառնալու դառնալու ուղված կոնկրետ արագ գործնական քայլեր։ Այլև չկա այդ զարգացող Հայաստանը դառնա Հայաստանը այսպիսի զարգացող երկիր դառնալու ճիք, ջանք, համարձակ, հանդուգնայով, բայց ճիք, ջանք այսպիսի Հայաստան ունենալու երազանք։ Չկա Հայաստանը, Սինգապուր, հետապատերազմյան Գերմանիա եւ Ճապոնիա Իսրայել դարձնելու կամ նմալ օրինակ թրիչկաձև զարգացում ապա ովելու միտում։ Անփոփելով իմ ելույթը, ես ասում եմ անդրադառնամ պարոն վարչապետի խոսքին։ Պարոն վարչապետը իր ներածական խոսքում նշեց, որ այս ցրագիրը կոչեց կյանքի вороակ փոխող։ Թույլ տվեք դրամագետորեն հակառակ կարծիք հայտնել։ Ոչ միゃ կյանքի вороակը չի փոխում, այս ցրագիրը իմ կարծիքով, իմ խորը տպավորությի, խորին համոզմամբ ոչինչ չի փոխում, սա տեղում դոփելու Անշարժության ծրագիրը, որը ուղղված է միմի այն կոսմետիկ որոշակի շտկումներով եղած վիճակը պահպանելու, մասնավորապես Հայաստանի հանրապետական կուսակցության իշխանությունը երկարաձգելու ուղղությամբ երկարաձգելու։ Միջդերևեն գիտենք եւ փարքածцо որ ոչինչ հավերժ չի այս երկրքի տակ եւ երբեմն կապը կտրվում է բոլորովին անսպասելի պահերին։ Ես եթե խոսենք դպրոցական գնահատականների ալեգորիայով նշած սայմաններում մեզ զարգացող երկրների շարքում հայտնվելու համար պետք է էքստրաօրդինար գերազանցության համարցակ մի ծրագիր մինչդեռ ես ցավով, անկեղծ ցավով արձանագրում եմ որ այս ծրագիրը երևի արժանանա միջագնահատականի շնորհակալություն զիջում եմ ամբյոնը հաջորդ բանախոսին Շնորհակալություն, որ զիջում եք ամբյոնը։ Հաջորդ